Այն ինչ Բրյուսելյան հանդիպումից ասաց Նիկոլ Փաշինյանը մեր հասարակության մեր քաղաքացին, Ալիևը շատ անկեղծ խոսեց իր քաղաքացու հետ, պատմեց ինչ է եղել Բրյուսելում, և շատ մանրամասի չեմ ասի, ընդամենը մի քանի շատ ռազմարական նշանակության կետերի կանադառնամ, նա ասաց, որ մենք եկել ենք այն ամուսման, բոլորս ընդունել ենք, որ 5 կետերի ճանաչումը մեր կողմից ներգրավված, դա նշանակում է տարածքային ամբողջականության ճանաչում։ Սա կատեգորիկ է ասում, ասում է փաստարկված, ասում որպես քաղաքական դիվանագիտական բառապաշարին տնօրինող ազնվորություն։ Սա մեկ։ Երկրորդը ասում է, որ Մինսկի խումբը այլևս չկա, դեֆակտո գոյություն չունի, դեֆակտո չունի, եւ բացատրում է, եւ ընդ որում իրենց նպատակը դա եղել, եւ շատ կարևոր է, որ այսինքն Եվրոմիությունը ստեղության փոխարինեց Մինսկի խմբին, Եվրոմիությունը, որը ինչ որտեղ նաև հակադրության մեջ դրեց Մինսկի խմբի 3 տերություններին, ավելի ճիշտ Ռուսաստանին, Ռուսաստան-Ֆրանսիա, Ռուսաստան-Ամերիկա, իհարկե այդ դեֆակտո քայքայումը տեղ ունեցավ Ամերիկայի նախաձեռնությամբ, բայց թե մեր իշխանությունները, թե ընդդիմությունը, այլևս եկեք Մինսկի խմբի հետ հույս մի կապեք։ Այդ որ գալիս ասում են Ֆրանսիան իր երթին հայտարարում, որ ոչ, Մինսկի խումբը կա, Ամերիկան իր երթին, բայց հասկացեք, որ չկա ընդհակառակը, ես կարծում եմ այս պարակտումից հետո Մինսկի խմբի մեջ, անդամների մեջ, այդ գերտերությունների մեջ պայքար է սկսվելու, թե ով որ փորձի կանգնել Արցախի կողքին, այն մյուս կողմը պետք է ինչ որ քայլ անի, որ դա չաջողի, եւ ակրակ, ուզում ասել, իրար հակադրության նոր ուրեմն տարածք է բացվել, եւ եթե դրան գումարենք, որ Եվրոմիությունը այս վերջի հանդիպումից հետո ասաց, որ ես եմ Արցախով զբաղվելու, որ ես եմ փոխարինելու Մինսկի խմբին, որ Ռուսաստանը ինձ համար գործոն չի այս հարցով, սա կարծում եմ պետք է որ փաստել։ Մյուսը, որ շատ կարևոր է, Ալիևը բաց այդ ասում է, որ հայկական կողմը պատերազմի ժամանակ տվել է 5 միլիարդ ռուբլու դոլարի զենք է ինքը կորցրել, 5 միլիարդ դոլարի զենք, սա ասում է Ալիևը, եւ ասում է, որ դրա մի զգալի մասը ինձ մոտ է, ցիտում եմ իր խոսքը, եւ տեսակ այդ շքերթի ժամանակ, մի մասը չգիտեմ դեռ ցուցահանդեսներ ունի եւ այլն, եւ ինչն է այստեղ եզրահանգում է հետեւյալը, որովհետեւ ասում է, այդ զենքով է ինքը նվաճել իմ տարածքները միջազգային նորմերի սահմաններում, ինքը կարող է արգելել, որպեսզի Հայաստանը հետագայում ունենա զենք, այդ չափի զենք եւ այլն, չեմ ուզում շատ մանրամասնել, այսինքն այնքան ազատ է խոսում, այնքան անկեղծ է խոսում իր քաղաքացու հետ, եւ նախանձում ես ինչ որ արվում, ասպես լավ, մենք կարող էինք ունենալ ղեկավար, որ կարող էր իր քաղաքացուն էլ մարդատեղ դնել, գար պատմել, թե ինչ է տեղ ունեցել, բայց մի կողմից հասկանում ես, որ գար պատմել պիտի ասել գնացել եմ, ծնկի եմ եկել Ալիևի առաջ, բոլոր նրա պայմանները ընդունել եմ եւ եկել եմ, պետք է դա ասել, ընդ որում շատ հետաքրքիր է, որ Ալիևն ասում է, որ արգելել է Լեռնային Ղարաբաղ եզրույթը օգտագործվի հայտարարության մեջ, եւ նրա հրահանգով, հա, Շարլ Միշելի հետ միասին, այսինքն նա հրահանգել է, եւ Նիկոլա համաձայնվել է, որպեսզի Լեռնային Ղարաբաղ ձևակերպումը տեղ չգտնել հայտարարության մեջ, այսինքն մենք ունենք մի պետությունը ներկայացնող ղեկավար, որը գալիս այստեղ չկրկնեմ իր բառերը, թե ինչ ասում, գնում է այնտեղ կռացած ենթարկվում է իր թշնամու ղեկավարին, եւ այնքան է ենթարկվում, որ նույնիսկ Շարլ Միշելը այնտեղ չի, ոչինչ չի ասում, որտեղ որևէ ձեւով չի հակադարձում այն բոլոր հրահանգներին, հրամաններին եւ այլն, որը հնչում է Ալիևի կողմից։ Սա ուզում եմ ասել, որ բացարձակապես մեկուսացված է Հայաստանը, սուբյեկտայնությունը զրոյի է հավասար, չունենք մենք սուբյեկտայնություն որպես պետություն, մենք ֆակտոր չենք, գործոն չենք, մենք դա այդպես էլ մատուցում ենք ամբողջ աշխարհին, թե Եվրոպա կլինի, Արևելք կլինի, Ռուսաստան, Հյուսիս, թե Ամերիկա եւ այլն, իրենք տեսնում են, որ մենք ինքներս չենք կարողանում դա մատուցել, որպեսզի մեզ կօգնեն այն ժամանակ, եթե տեսնեն, որ մենք ուզում ենք մեզ ներկայացնել որպես պետություն, բայց դու շատ ներողություն, դիվանագիտական առության վրա շատ ներողություն, փալասի դիվանագիտություն է տարվում,